Ողջույն Գյումրի։ Ողջույն Շիրակ, ողջույն սիրելի հայրենակիցներ։ Մինչև բուն խոսքիս անցնելը քիչ առաջ մի դեպք եղավ, որի մասին Գյումրիում ենք, պետքա պատմեմ։ Մեր Գյումրի ազատամարտիկներից մեկը Գյումրուն հարիր հումորով, սև հումորով, որը նաև իրականությանը շատ մոտ է, ազատամարտիկ ընկերներից է, հիշեցնեմ, ասեց, առավոտ, որ մտել էի խանութ, հաց առնելու անընդհատ մտքիս մի բան էր գալի, որ էսա դախլու տակից մի հատ դուս պրծուկ ա դուս թռնելու, ասի ծո պատերազմի վախտ, էս խի չես զովը, էս ինչ ես սաղ, էդ քեզ փող որտեղից այ թալանչի որ հաց ես առնում։ Ժորժ ջան, էս դառը իրականություն ա, ու այս խոսքը Հայաստանի Հանրապետության վարչապետի մասին ա։ Այսօր ռուպրը ձեռքին ընկել ա Երևանում փողոցներում, էս քանի օրն էլ ստեղ ա գալու, զգույշ կլնեք, շառից փորձանքից հեռու, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տեսնում ա, հարձակվում ա վրները, ասում ա, «Արես ինչ է, դուք սաղ մնացել, չեմ կարացել էսքանից սպանել, պրծնել»։ Էս ա իրականությունը։ Ժորժ ջան, անդրադառնամ սրա մի քանի էս օրերի հայտարարած ստերին։ Սուտ առաջին։ Ասում ա, եթե ես ընտրվեմ, կլինի խաղաղություն։ Եթե ես չլինեմ, տեղի ունենա իշխանափոխություն, լինելու ա պատերազմ։ Ժոր, դա սուտ ա։ Եթե ինքը մնա, լինելու ա պատերազմ ու երաշխավորված պարտություն։ Հաջորդ սուտը։ Առավոտից իրիկուն տարածում են, որ եթե Հայաստանում լինի իշխանափոխություն, իշխանության գան այլ ուժեր, բոլոր քաղծառայողներին աշխատանքից հեռացնելու են։ Սուտ ա դա, նման բան չի լինելու, դա վերաբերում ա բացառապես ՔՊԻ վերնախավին։ Ու ոչ միայն հեռացվելու են, այլ դատվելու են իրենց հանցագործությունների համար։ Երրորդը, ասում ա, եթե Հայաստանում լինի իշխանափոխություն, այլևս ժողովրդավարություն չի լինելու, լինելու ա բռնություն։ Սուտ ա ասում, ինքը ժողովրդավարության հետ կապ չունի, ինքը ժողովրդավարության թշնամին ա։ Ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից գողացել ա նաև ընտրելու և ընտրվելու իրավունքը։ Դրա վառ ապացույցը նաև այսօրվա ձեր քաղաքապետն ա, որը գտնվում ա անազատության մեջ, և Շիրակի թեմի առաջնորդը, որը գտնվում ա կալանքի տակ։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Հաջորդը, ասում ա, եթե իշխանափոխություն լինի, պայմանագրային զինծառայողների աշխատավարձերը նվազելու են։ Սուտ ա ասում։ Իշխանափոխությունից հետո պայմանագրային զինծառայողները շատ ավելի բարձր են վարձատրվելու իբրև հայրենիքի պաշտպաններ։ Հաջորդը, ասում ա, որ ես ձեզ տանում եմ Եվրոպա, եթե իշխանափոխություն եղավ, դուք այլևս Եվրոպա չեք գնալու։ Սուտ ա ասում, ժողովուրդ, ինքը ուզում ա ձեզ տանի Թուրքիա, մենք դրա դիմացը առնելու ենք, իսկ Եվրոպայի հետ ունենալու ենք կայուն և զարգացող հարաբերություններ։ Եվ վերջինը, էդ որ ասում ա, ես հավատացյալ եմ, քրիստոնյա եմ, սուտ ա ասում։ Քրիստոնյա հավատացյալ մարդը չէր կարող էդ կարգի պայքարեր հայ ժողովրդի դեմ։ Հաճախ ինձ թվում ա, որ Հեյդար Ալիևը երկու որդի ա ունեցել։ Ալիևը և Նիկոլը, ովքեր համատեղ միասնական ուժերով պայքարում են Հայաստանի ու հայ ժողովրդի դեմ։ Ժորժ ջան, երկար կարելի ա սրանց ստերի մասին խոսալ, սրանց բերած չարիքների մասին խոսել, բայց այս ամեն ինչը պետք ա կտրենք։ Մեկ անգամ ևս դիմում ենք ձեզ, մեշք մեշքի կանգնենք, թև թևի տանք, իրար կողքի կանգնենք, միասնաբար, թասիբով, ոնց որ այս քաղաքում ՔՊԻ քոկը կտրել եք, հիմա ուզում են բազմանան, վերջնականապես կտրենք այդ չարիքը և երկիրը դուրս բերենք այս իրավիճակից։ Համաձայն եք։ Կարող ենք։ Միասին։ Կարող ենք։ Միասին։ Միասին։ Ձեր ցավը տանեմ, լավ ա լինելու։